Հոգին չի ծերանում, նա հավիտյան ապրելու հատկություն ունի։ Եվ պետք է ապրի Աստծո հետ։ Մի հատ կարևոր միտք եմ ասում եւ փորձեք դրա մասին մտածել։ Աստված, նայեք, առանց մեր խնդրելու, առանց մեր աղոթելու, նույնիսկ մենք գոյություն չենք ունեցել երկրի վրա։ Հոշար կամքով թողեց երկինքը, եկավ մարդացավ երկրի վրա։ 30 տարի ցույց չտվեց, որ ինքը հրաշագործ Քրիստոսն է։ Ունայնացրեց իր անձը, որ քեզ հետ հավիտյան ապրի, քո հետ մեկանա։ Բայց դու չես կամենում ես մի քանի ակնթարթը իր հետ ապրես։ Այդ հեքիաթն ո՞ր է պատմել քեզ, ստե մի ապրի, կեցած դե կապրես, հա։ Ինքը հավիտյան է ուզում ապրի իմ հետ, բայց ես չեմ ուզում, էս ակնթարթ է էս կյանքը։ Միլիարդ չէ, միլիոն չէ, տրիլիոն չէ, նոնիլիոն չէ, դեկիլիոն չէ, հեպտիլիոն չէ։ Հավիտյան, հավիտյան։ Պետք է ապրես Աստծո հետ։ Դրա համար մորթվել է գառը, որ հավիտյան քեզ ապրեսնի իր հետ, մեկացնի իր հետ։ Սա Աստծո հավիտենական նպատակն է։